Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում ազատ խոսքն է։ Այսօր ազատ խոսքի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանին։ Պարոն Ջամալյանի հետ խոսելու ենք հայ-ադրբեջանական սահմանային լարումների, ինչպես նաև հնարավոր արտաքին և ներքին քաղաքական գործընթացների շուրջ։ Մինչ պարոն Ջամալյանի հետ կսկսենք մեր զրույցը, ես ուզում եմ, որ եւս մեկ անգամ ազատ խոսքի տաղավարում անուն առանուն հիշենք մեր այն հերոս տղաներին, ովքեր հայ-ադրբեջանական սահմանին մարտական գործողություններ իրականացնելիս հանուն հայրենիքի չխնայեցին ամենաթանկը իրենց կյանքը, եւ հիշենք նորից մեր տղաներին Կարուշ Համբարձումյան, Սոս Էլբակյան, Սմբատ Գաբրելյան, Գրիշա Մաթևոսյան, Փարք ու խոնարհում մեր հերոս տղաներին, նրանց ընտանիքներին, Փարք ու խոնարհում հայոց բանակին, հայ զինվորին, հայ-ադրբեջանական սահմանային լարմանը, հա, անդրադառնանք, ինչու՞ պարոն Ջամալյան հիրախավորվեց Տավուշը, ինչով էր պայմանավորված այս սադրանքը, ինչ կար այս ամենի ետևում եւ ինչ նպատակներ կային առավել խորքային։ Նախ ես միանում եմ ձեր ցավակցական խոսքին, այո, մենք 4 հերոս ունենք, ովքեր ցավոք կյանքի գնով ապահովեցին հերթական կարևոր հաղթանակը, փառք ու պատիվ իրենց, խոնարհվում ենք իրենց հիշատակի առջև։ Բուն թեմային անդրադառնանք, տեսեք, ուրեմն կան մի շարք գործոններ, որոնցով կարող էր պայմանավորված լինել այս ապակայունացումը։ Նախ Հայաստանի հետ ուժի լեզվով խոսելու Ալիևի ավանդական մարտավարությունը, ընդ որում բնավ պատահական չէր, որ հենց Հայաստանի Հանրապետություն Ադրբեջան սահմանին նա այս անգամ լարեց իրավիճակը, որպեսզի այսպես շատ ակնհայտ ձևով ցույց տանի իր վճռականությունը, հա, ուժի դիմելու։ Սա իսկապես շատ մարտահրավեր էր, շատ այսպես բացահայտ կերպով նետված թե մեզ, թե աշխարհին, որ այս կարող եմ նաև սուվերեն պետության հանդեպ ձեռնարկել ագրեսիվ քայլեր։ Սա ուժի լեզվով խոսելու իրենց այդ ավանդական մարտավարության մի հերթական դրսևորում, օրեր առաջ ընդամենը դրանից իրենք սպառնացել էին, որ բանակցային պրոցեսից կարող են դուրս գալ։ Այո։ Եվ այլն, եւ այլն։ Բայց մի այլ գործոն էլ կար, բացի ուժ ցուցադրելու նպատակը հարմարությունից, թուրքական գործոնը։ Թուրքիան, այո, ինչպես միշտ ավանդաբար, այս անգամ նույնպես ներգրավված էր ինտենսիվ այս ամենի մեջ, ես առավելքան համոզված եմ, խնդիրը Ռուսաստանի համար հավելյալ խնդիր ստեղծելն էր արդեն Ռուսաստանի հարավային սահմանների մոտ, այսինքն նույնը, ինչ 2016-ին մենք տեսանք, այսինքն ակնհայտորեն այստեղ կա նաև թուրքական ներգրավվածության հանգամանքը եւ Ռուսաստանին լրացուցիչ խնդիրների առջև կանգնեցնելու։ Պարոն Ջամալյան, ուզում եք ասել, որ նախապես Թուրքիայի հետ համաձայնեցված է եղել Ադրբեջանի գործողությունները։ Տեսեք, Տիկին Զարգարյան, ես իհարկե անշուշտ այստեղ ինչ-որ փաստաթղթային առումով ճշգրիտ չեմ։ Դուք որպես փորձագետ ձեր դիտարկումներով, բայց դատելով դեպքերի զարգացման տրամաբանությունից, տեսեք, ինչքան արագ Թուրքիան արձագանքեց։ Այո, ռազմական աջակցություն, օգնություն ցույց տալու, որքան իր փոքր եղբորը։ Այո, ընդ որում շատ հստակ, այո, այդ մասին հստակ խոսվեց, որ պետք է աջակցություն ցույց տա Ադրբեջանին։ Եվ իհարկե, եթե աչքի առջև ունենք թուրքական հերահար աշխարհակաղակական շահը այս տարածաշրջանում, այն է ամրապնդվել Անդրկովկասում, երկրորդ թուրքական պետությունը դարձնել լուրջ կենսունակ միավոր, պլացդարմ դեպի էլ ավելի արևելք ծավալվելու առումով, ապա ակնհայտ է, որ թուրքական ներգրավվածությունն այստեղ եղել է։ Ավելին, մի բան հստակ ֆիքսենք, միշտ այդ մասին խոսել եմ, էլի ընդգծեմ, Նախիջևանը Ադրբեջանի հետ տարածական կապով կապել է, եղել է, մնում է թուրքական աշխարհի վաղեմի երազանքը, հերահար ստրատեգիական նպատակը։ Եվ քանի դեռ այդ նպատակը կա, Թուրքիան տարածաշրջանում պետք է աչքի առջև ունենալ որպես ապակայունացնող գործոն, նա լինելու է, փորձելու է այդ նպատակին հասնել եւ թիրախում բնականաբար թե մենք ենք, թե Ռուսաստանը այդ առումով։ Պարոն Ջամալյան, ի դեպ մենք խոսեցինք Տավուշի մասին, հնարավոր համարում եք, որ Ադրբեջանը կարող է երկրորդ ճակատ բացել, հա, առաջիկա, այսինքն ամիսների, չգիտեմ, առաջիկայում հնարավոր է, որ Ադրբեջանը նոր ճակատ բացի, թե կուսենց Նախիջևանի կողմից կան վտանգներ, տեսնում եք դուք նմանատիպ վտանգներ, թե ոչ։ Իհարկե կան, թուրքական աշխարհը, թուրք-ադրբեջանական տանդեմը
շատ վաղուց նախապատրաստվում է այդ սցենարին։ 2013-ին ես հիշեցնեմ, Ադրբեջանում տեղակայված 5-րդ բանակային զորամիավորումը վերափոխվեց իբրև առանձին, ուրեմն առանձին համազորային բանակի։ Այո։ Սա ենթադրեց նաև հաստիկային փոփոխություններ, այսինքն զինուժի ծավալը մեծացավ։ Թուրքիան բացահայտ կերպով ներգրավված է տարածաշրջանում շատ բանից, հատուկ նշանակության ուժերի տեսքով։ Ես բնավ չեմ բացառում, որ ամեն տեսակ զորավարժությունների ժամանակ, երբ իրենք անցկացնում են ադրբեջանական բանակի հետ, իրենք իրական տեխնիկան բերում են Նախիջևան մուլաժներով, մուլաժները տանում են հետ, եւ այդ կերպ զինուժ են կուտակում։ Առավել քան վստահ եմ, եւ առավել քան վստահ եմ նրա համար, որ օրինակ կանխատեսում պարոն Ջամալյան ժամանակի առումով, երբ է հնարավոր նման հարցակում, նման սադրիչ գործողություններ հա ռազմական նույն Նախիջևանի տարածքով։ Տեսեք, ես նաեւ չեմ բացառում, որ թուրքական բանակի ստորաբաժանումները կամ ծայրահեղական մահմեդական ստորաբաժանումները, որոնք կան Թուրքիայի տրամադրության տակ, որոնց են Թուրքիան էլ ստեղծել է։ Սա ադրբեջանական բանակի համազգեստի տակ, հա, ադրբեջանական բանակի դրոշի տակ, իբրև ադրբեջանական բանակի անձնակազմ ներգրավված լինի Նախիջևանում արդեն։ Հիմա երբ կլինի հարվածը, գիտեք, դա հարցերի հարցն է, որին բոլոր երկրների հետախուզությունները փորձում են այդ հարցի պատասխանը գտնել, հակամարտության մեջ են, այլ երկրի հետ, երբ կլինի հարվածը, սա այն խնդիրն է, այն հարցն է, որի մասին հստակ խոսելը շատ բարդ է։ Մենք պետք է ակնկալենք այդ հարվածը ամեն պահին։ Փառք Աստծո, Տիկին Զարգարյանը ասում է հատուկ ընդգծել մեր գլխավոր շտաբը, իբրև պրոֆեսիոնալների կողմից կառավարվող կառույց շատ հստակ իր աչքի առջև ունի այդ հեռանկարը, եւ ես վստահ եմ, որ այդ ուղությամբ մենք պատրաստ ենք։ Հայկական բանակը միշտ պատրաստ է։ Բայց հարվածի պետք է իհարկե սպասել, ընդ որում դա հայտնի բան է, ես ասում եմ մեր հանրության համար, ոչ թե զինվորականների։ Հարվածը պետք է առավել քան վստահ եմ, որ ուրեմն հավանական է երազ արենի հատվածում, որպեսզի Սյունիք տանող մեր եւ Արցախ տանող մեր ռազմավարական ճանապարհը կտրվի։ Եվ ինչու այդ հատվածում։ Ճանապարհը կտրելը ղեր նպատակն է իրենց։ Եվ կա մի շատ կարևոր տրամաբանություն, մեր հանրությունը պետք է սա իմանա։ Խորհրդային տարիներին, եթե հիշում եք, խորհրդային տարիների քարտեզով կար Քարքի կոչվող թուրքական բնակավայրը, որը անկլավային վիճակում էր, բայց ընդարկվում էր Նախիջևան Ինքնավար Հանրապետությանը, Սադարակի շրջանին։ Այո։ Հանգամանքների բերումով այդ տարածքը մեր վերահսկողության տակ է բնականաբար Տիգրանաշեն գյուղն է։ Հիմա իրենք հաշվի առնելով, որ ժամանակին այդ տարածքը անկլավային կարգավիճակով իրենց նա եղել, իրենք միջազգային դիվանագիտական առումով, հա, հիմք ընդունելով, թե իբրև թե դա իրենց տարածքն է, հա, կարող են այդպես քողարկել իրենց ագրեսիվ գործողությունները եւ փորձել օրինակ դեսանտի չեցնելով կտրել ճանապարհը։ Ես ինչ որ ասում եմ, ես ասում եմ մեր հանրության համար, հարգելի քահանա, որպեսզի մեր համայնությունը պատրաստ լինի սցենարներին եւ խոճապի չմատնվի, որովհետեւ բանակում ես ամեն ինչի մասին հոյակապ գիտեն, որովհետեւ Երևանի ուղությամբ հարվածը կարող է նաեւ խոճապի բերել, իսկ մենք պետք է պատրաստ լինենք, որպեսզի խոճապի լինի։ Բայց պարոն Ջամալյան, ձեր կարծիքով հայ հանրությունը, հայոց բանակը, հայ զինվորը եւս մեկ անգամ կարծում եմ ապացուցեցինք, թե որքան միասնական եւ անկոտրում է հայը, նույնիսկ եթե հաշվի առնենք, թե ինչ տեղի ունեցավ Մոսկվայում, որը եւս հարցակման յուրօրինակ մի ձև էր նորից Ադրբեջանի մաֆիան, երբ որ թույլ չտվեց, հա, գյուղ մթերքն իրացնել Մոսկվայի շուկայում, մենք այսպես Ծիրանի փառատոնի կարծես թե վերածեցինք այդ կոնկրետ արարողությունը, մթերքի գնման այդ պրոցեսը կազմակերպելու գործընթացը, ձեր կարծիքով սա եւս մեկ պատասխան չէր սթափեցնելու Ադրբեջանին, որ հայի հետ չի կարելի խոսել զենքի եւ սպառնալիքների լեզվով։ Ես համամիտ եմ ձեզ հետ, առասարակ երբ մենք կանգնում ենք արտաքին սպառնալիքի առջեւ, երբ դանակը հասնում է Ոսկորին, մենք դառնում ենք ֆենոմենալ միասնական իբրև ազգ, կենսունակ միավոր բռունցք, եւ մեզ այդ դեպքում իհարկե հաղթել ուղղակի չի լինի, կամավորների հոսք կարող էր լինել, ես մենակ իմ շրջապատում արդեն իսկ եղան բազում հայտարարություններ կամավորների շրջանում, ովքեր պատրաստ էին մեկնելու սահման, սպասում էին պաշտպանության նախարարի հրամանին, ցանկացած պահի մեկնելու, դա այն դեպքում, երբ այդ բազմա հազարանոց միտինգում Բաքվում, միտինգից հետո ընդամենը 150 հոգի էր կամավորագրվել։ Այո, հենց այդ զուգահեռն է ուզում հասկացնել, այնքան, որքան այդ հարցակման ժամանակ հարցակողների թիվը։ Ջոկատը կոնկրետ։ Ընդհանրենք, որ 40%-ն էլ կոտորվել է, ինչպես պաշտոնական ներկայացիչն ասաց, ապա այդ 150 հոգին
շատ ցցում կերպով ցույց են տալիս ադրբեջանական հանրության պատրաստակամությունը պատերազմի։ Երեք գրող հրապարակ կախոսներից մեկը այսպիսի մի կարծիք էր հայտնել, որ կոնկրետ Ալիևը փորձում է այս ճանապարով, հա, նման սադրիչ ռազմական գործողություններ ծավալելու ճանապարով, այն էլ Հայաստանի Հանրապետության տարածքի ուղղությամբ, ընդհանրապես փորձում է պահել իր աթոռը, քանի որ գիտենք Ալիևյան կլանի իրականում բավականին լուրջ խնդիրների առաջ է կանգնել, վառ օրինակը նաև Արկուրս նախարարի հերացումներ փաստորեն, այսինքն այս ամենի համատեքստում ինչպես է գնահատում իրականում Ալիևը փորձեց այս սադրանքի ճանապարով պահպանել իր աթոռը, թե իրականում այլ հերահար նպատակներ կան այստեղ։ Այդ տեսակետի հետ համամիտ չեմ, հարգելի Կայանը, հիմնավորեմ ինչ, եթե Ալիևը դա անում է, որպեսզի իր աթոռը փրկի, ապա նա պետք է այդ պարագայում միայն երաշխավորված հաղթանակի հեռանկար ունենա, նոր դիմերի այդ կայլինը։ Հակառակ դեպքում միաժամանակյա մեծաթիվ կորուստները անգամ շատ կայուն երկիրը կարող են խառնել իրար։ Հասկանում եք, այդ ընդվզման պոտենցիալը միայն ավելի կմեծանա, եթե դու ձախողվես։ Հետևաբար այդ նպատակով, ներքաղաքական նպատակներով ագրեսիայի դիմելը, սա շատ մեծ ռիսկ է իր մեջ պարունակում։ Հասկանում եք, եւ հետո առավելևս, երբ դու առաջին հարվածից հետո պրոբլեմ ես ունենում, ձախողվում ես, հետո փորձում ես դեմքդ պահելու համար մի հատ էլ հարվածել, հետո էլի ես ձախողվում, որտեղ ամեն հաջորդ ձախողումը պայմանավորված է նախորդ ձախողմամբ։ Նախորդ ձախողումը հոգեբանական լարվածության ֆոնը ստեղծում է, թույլ չի տալիս անձնակազմին մարտական խնդիր լուծող հասնել իր խնդրին, էլի ես ձախողվում։ Դու քո զոհերի թիվը աշխարհաբար մեծացնում ես, դա բերում է ներդրման երկրի ներսում։ Այնպես որ առհասարակ իհարկե բացառել ներքաղաքական նպատակը արմարությունը սահմանում։ Ամեն դեպքում ունի ներքին լուրջ խնդիրներ Ադրբեջանը, թե ոչ, պարոն Ջամալյան։ Ներքին լուրջ խնդիրներ ունի, բայց այդ խնդիրները, այդ խնդիրներից հանրության ուշադրությունը շեղել ագրեսիայի միջոցով, սա շատ մեծ ռիսկ է իր մեջ պարունակում եւ կարծում եմ, որ տվյալ դեպքում համենայն դեպս այդ նպատակը հարմարություն չէ։ Բոլոր դեպքերում ինչու ճանապարհեց իր ընկերոջը, գործընկերոջը աչթևի ընկալում ունեցող Մամեդյարովին, ինչու ճանապարհեց Ալիևը, ում փնտրում էր եւ չէր գտնում ժամեր շարունակ եւ ձեր, այսինքն նա ձախողել է դիվանագիտական կորպուսում, կոնկրետ ձախողումների մասին էր խոսում այդ ամենը, եւ հնարավոր է, որ այլ պաշտոնակություններ եւս լինեն Ադրբեջանում, այսինքն Մամեդյարովի ճանապարհ կլինեն այլ պաշտոնյաներ, ովքեր կգնան։ Տեսեք, Ալիևի պարագայում ամեն ինչ հստակ է, ինքը գնում է կտրուկ կոշտացնելու դիրքորոշումը Արցախի հետ կապված, հա։ Այսինքն Ադրբեջանը Արցախյան բանակցային գործընթացում Ադրբեջանը հիմա ավելի ու ավելի կտրուկ ու էլ ավելի անզիջում է դարձնում իր դիրքորոշումը։ Հիմա կարելի ասել էլ ինչքան անզիջում, հա, դրանից ավելի ինչ որ ունեն, ավելի անզիջումը ո՞րն է, էլ Երևանն են ուզելու։ Այսինքն իրենք ոչինչ չէին զիջում սկզբունքորեն, չէ՞, միշտ, մինչև այդ էլ։ Հիմա սա կարող է այդ ավելի էլ ավելի հատու անզիջում կեցվածք ընդունելու նպատակ արմարությունը ունենալ, եւ ահա այստեղ արդեն ես կտեսնեի միջ կլանային պայքարը արդեն իշխանության ներսում, որովհետեւ հիմա Փաշայևաների, չէ՞, Փաշայևների եւ հենց բուն Ալիևի, հա, իր շրջապատի, հայր Ալիևի, հա, շրջապատի մեջ կա ինչ որ ներքին խարդուժություններ, խմորումներ, այնուամենայնիվ կան, հա, իշխանության փոխանցման ինչ որ գործընթացի են կականատես լինում Երևան Ալիևային պրոցեսի մեջ, եւ գուցե այդ պայքարի զոհը դարձավ մեկ նոր իսկապես պրոֆեսիոնալ դիվանագետը։ Հիմա ես դեպի ասեմ, որ Մնացականյանի համար բավական հեշտ է լինելու, որովհետեւ ով որ նշանակվել է, մեկն է, ով իր կրթության նախարարը ու Ալիևը փաստորեն դիվանագիտական նոր փաստորեն, նրա ամբողջ առաքինությունը երևի նրանում է կայանում, որ ընդգծված ինչ-որ էկզոտիկ հայատյաց դիրքորոշումներ ունի, եւ երևի մտածում են, որ այդպես պետք է այդ դիրքորոշումներով կան բանակցությունների սեղանին, դե դա իրենց ինչ կտա, չգիտեմ։ Պարոն Ջամալյան, ես կուզենայի նաև որպես ռազմական փորձագետ դուք մեկնաբանեիք Դավիթ Տոնոյանի հայտնի հայտարարությունը, երբ նա կոնկրետ խոսեց նոր պատերազմի դեպքում նոր տարածքների մասին, հա, շատ կտրուկ եւ կոնկրետ պատասխան հնչեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի շուրթերից։ Կխնդրեի մեկնաբանեիք։ Գիտեք, ես միշտ կողմնակիցն եմ եղել Ադրբեջանի հետ հնարավորինս կտրուկ եւ այսպես ուշ պարտադրողի դիրքերից խոսելուն։ Ես ուղղակի մի վերապահում կանեմ, որ լիովին համամիտ լինելով այդ դիրքորոշման հետ, որ նախահարցակ ագրեսիայի պատրաստ հակառակորդի դեմ պետք է
կրկնապատիկ անհամաչափ ուշ կիրառել այստեղ աներկբայր է, քննարկման խնդիր չկա, միանշանակ ճիշտ դիրքորոշում է, բայց ուզում եմ ընդամենը մի վերապահում անել, որ սա նոր դիրքորոշում չէ, այդ դիրքորոշումը եղել է միշտ, և մենք այդ դիրքորոշման գործնական ապացույցները ունեցել ենք եւ 2014-ին, երբ Նախիջևանյան ուղղությամբ կտրուկ բարելավեցինք մեր դիրքերը, եւ միշտ էլ մենք այդ անգամ կանխարգելի չհարված իրավունքը մեզ միշտ վերապահել ենք, հիմա էլ իրարկե պետք է։ Ադրբեջանը ձեր կարծիքով, պարոն Ջամալյան, սպասել է նման պատասխանի հայկական զինված ուժերի կողմից, և այստեղ շատ հետաքրքիր է ձեր տեսակետը, այ մենք գիտենք հիմա հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական անդորը է, թեև որևէ մեկը չի կարող որևէ երաշխիք տալ, որ ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ հաջորդիվ, այդ ուղղանդերձ այս պահին հարաբերական անդոր է։ Ձեր կարծիքով այս անդորը միջազգային կառույցների, հորդորների, մեսիջների արդյունք էր, թե Ադրբեջանը հասկացավ, որ հայկական զինված ուժերի հետ չի կարելի խոսել սպառնալիքների լեզվով, քանի որ ստացավ արժանի պատասխան և արժանի հակահարված։ Ուրեմն միջազգային կառույցների դերը այս ժամանակավոր անդորի մեջ, եթե չասեմ զրոյական է, ապա խիստ համեստ է այսպես։ Ամբողջ խնդիրը կայանում էր նրանում, որ ճիշտ եք ասում, ես համամիտ եմ հարցադրման հետ, Ադրբեջանը իսկապես չէին սպասում, որ մենք կարող ենք շատ հեռու գնալ։ Ցայգնոտի մեջ էին փաստորեն հիմա։ Այդ իրենց թվում էր, որ ամեն ինչ կսահմանափակվի այսպես հերթապա հրետանային մենամարտով, պատասխաններով աշխատի, բայց ոչ ավելին, իսկ մերոնք հերո գնացին, ու շատ ճիշտ արեցին, ու փառք ու պատիվ գեներալ Խաչատուրովին որդուն, շատ ճիշտ վարվեցին, որովհետև կրկնում եմ, անհամաչափ պատասխանը իր պատասխանի և ներգրավված ուժերի և մարտական խնդրի բովանդակության առումով անհամաչափ պատասխանը, նաև պատճառվող զոհերի թվով անհամաչափ պատասխանը միակ գեներալի կորուստով, միակ այո ադեկվատ վճիռն է, ելքն է այս իրավիճակում, երբ նախահարցակ ագրեսիայի հետ գործում ենք Ադրբեջանի կողմից, սա մեկ դադար է, այո Ադրբեջանին դադար էր հարկավոր, իրենք արդեն այդ զոհերի կրիտիկական շեմը արդեն անցել էին, մի տեսակ եթե 14 խոցված անութաչու թռչող տանկ ունեն, մեկն էլ գերթանկարժեք, ունեն 3 խոցված տանկ, մոտ 20-ի հասնող, եթե ոչ ավել, արդեն անձնակազմ, սա արդեն կորուստների են կրիտիկական սահմաններ, որից այն կողմ արդեն ընդվզման պոտենցիալը երկրի ներսում կաճեր, եւ հիմա իրենց պետք էր դադար, իրենց պետք էր եւ հանրությունն էլ Ադրբեջանի այժմ պատասխանները պահանջում Ալիևյան կլանից, քանի որ անընդհատ կերակրել են այդ տեղեկատվությամբ, որ ուր են նպատակաուղվում նրանց նավթադոլարները, որովհետև հանրությունը այժմ շատ ավելի սթափ է Ադրբեջանի, և փորձում են պատասխաններ ստանալ, որոնց պատասխանը չունի փաստորեն, չունի փորձում ինչ-որ քարոշչական մանիպուլյացիաներով ինչ-որ տեղային տպահել, հիմա ուղղակի ասեմ, որ դադարը, այս ժամանակավոր հանդարտ իրավիճակը, ժամանակավոր անդորը վաստակել է հայ զինվորականը, այո, ինչպես միշտ, այնպես էլ հիմա, բայց ես այս օրերին ասել եմ, ելի եմ ուզում կրկնել, որ այս դադարը ընդամենը նոր հարվածի միջանկյալ փուլն է, մենք թևակոխել ենք, սա փաստ է, մենք արդեն հիմա թևակոխել ենք, այսինքն ունենալու ենք երկրորդ ճակատ ըստ փորձագետ Դավիթ Ջամալյանի, երկրորդ ճակատ թե երրորդ, Գայանյան, դժվար է ասել, մենք ունենալու ենք, ասեմ հիմա, պերմանենտ լարվածություն փոքրիկ դադարներով ուղեկցվող, թե հիմա հաջորդ հարված անխուսափելի է, իրենք պատրաստվում են, որտեղից կլինի այդ մասին երևի միայն պարոն Ջամալյան, այդ ու հանդերձ լոկալ պատերազմական իրավիճակի հետ ենք գործ ունենալու, թե այդ ու հանդերձ Ադրբեջանը պատրաստվում է էսկալացիայի, ուրեմն առավել քան համոզված եմ, որ սահմանի տարբեր հատվածներում, ցանկացած հատվածում, պետական սահմանի, թե Արցախ Ադրբեջանի, թե Հայաստանի Հանրապետության Ադրբեջանը, մենք պետք է սպասենք, այո, առնվազն սահմանափակ ուժերի ու միջոցների ներգրավման հարվածի, տեղային հարվածի, սա ակսիոմատիկ ճշմարտություն է, կարծում եմ բանակում ոչ ոք պատրանք չունի մեր մոտ, հա, այո, մեծ պատերազմ, լայնամասշտաբ ռազմագործողություններ կլինեն թե ոչ, այստեղ պետք է մենք ելնենք հետևյալ հանգամանքից, իսկ Ադրբեջանի պոտենցիալը հերիքում է մեծ լայնամասշտաբ ռազմագործողություններ, դա անընդհատ Ալիևը հոխորտում է իր սպառազինությամբ, անընդհատ կերակրում է այդ մի բան է, բայց հիմա տեսեք, արդեն երկրորդ հարվածը, երբ այս օրերին փորձեցին հասնել, այո, անվախ դիրքի ուղղությամբ, այո, ներգրավվել էին ում 052 բրիգադայի հատուկ նշանակության ուժերի անձնակազմներ, չէ, հիմնականը, այո,
Այսինքն անձնակազմի առումով, մարդունակ անձնակազմի առումով Ադրբեջանը այն աստիճանի խնդիր ունի, որ համազորային ստորաբաժանումները, մարտական հերթապահության անգրկված ստորաբաժանումները արդեն այնքան բարոյալակված են, որ իրենք գրոհի են նետում իրենց էլիտան, դրանից ավելի էլիտար ստորաբաժանում իրենց զինված ուժերում չկա, սա փաստ է։ Եվ հիմա իրենք ինչ կարելի են դիմում։ Յաշմա կոչված այդ 052 բրիգադայի կազմում, այդ դրոշի տակ, այդ անվան բրենդի տակ, այսպես ասենք, իրենք կփորձեն ներգրավել Թուրքիայից մահմեդական ծայրահեղականների կամ հենց Թուրքիայի հատուկ նշանակության ուժերի, որովհետև իրենց ռեսուրսը, անգամ այդ հատուկ նշանակության բրիգադայի ռեսուրսը շատ սահմանափակ է։ 16 թվականին այդ բրիգադան կոտորվել են, որ նրա հրամ կազմը, և տարիներ էին նոր սերունդ պատրաստեին, իսկ ամեն հատուկ նշանակության զինվորի պատրաստությունը ժամանակի ծախսատար ու ժամանակատար պրոցես է։ Հիմա իրանք եկել էին ինչ-որ մի վիճակի, հա, 16-ից հետո, էլի կոտորվեցին, եթե Արծվուն Հովանիսյանի տվյալները հիմք ընդունենք, որ 100 հոգի են եղել, 20-ից 40%-ը կոտորվել են, սա շատ մեծ կորուստ է, որ հատուկ նշանակության ուժերի համար։ Հիմա իրենք, իրենց ավիացիայի պետը, ով նաև փոխնախարարն է, Թուրքիայում էր, չէ, ինչ խնդիր էին լուծում, փորձում էին այնտեղից բերել ուժ, և հենց ի պատասխան դրա էլ Ռուսաստանը սկսեց լուրջ զորավարժություններ հարավային և հարավարևմտյան ուղղությամբ։ Ի դեպ, պարոն Ջամալյան, Ռուսաստանը տեղափոխվեց առավել ակտիվ դաշտը, երբ որ արդեն Թուրքիան պաշտոնապես խաղի մեջ մտավ և կոնկրետ արդեն պաշտոնական մակարդակով հայտարարություններ հնչեցին, ինչը որ արդեն վտանգում էր, վտանգի տակ էր դնում տարածաշրջանային անվտանգությունը, այս առումով կուզենայի ևս լսել ձեր դիտարկումները։ Ուրեմն, նախորդ հարցի ամփոփումը արագանեմ, եթե չլինի Թուրքիայի գործուն օգնությունը զուտ մարդկային ռեսուրսի տեսքով, Ադրբեջանը լայնամասշտաբ ռազմագործողություններ սկսելու ռեսուրս այս պահին չունի։ Ամեն ինչ կսահմանափակվի տեղային փոքրիկ մարտերով, լոկալ մարտերով, այո։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի դիրքորոշմանը, Տիկին Զարգարյան, տեսեք, մենք փառք Աստծո ունենք այնպիսի զինված ուժեր, որոնք հապկում ռուսական բանակից հետո իր մարտական փորձով ու կենսագրությամբ երկրորդն է։ Հասկանում եք, սա ինչ ահռելի հեղինակություն է մեզ տալիս, թե նախկինում, թե հիմա նմանաբնույթ գործողությունների համար դիմել ռազմական օգնությանը հապկին, թե առանձին հայ-ռուսական ձևաչափով, ուղղակի նպատակահարմար չի։ Կորպուսը իր հերթապա ուժերով լուծել է լուրջ մարտավարական նշանակության խնդիր, ես այդ բառը շատ տեղին եմ օգտագործում, որովհետև եթե ելնենք այն ինֆորմացիայից, որ այդ բարձունքը մեր ձեռքին է, ապա դա մարտավարական նշանակության հաջողություն է, որ այնտեղից այնպիսի հնարավորություններ են բացվում, հա, դեպի հակառակորդը, որ դա մարտավարական հաջողություն է։ Այլ հարց է, որ այ երբ Թուրքիան ներգրավվեց խաղի մեջ, եւ միայն կրկնում Թուրքիայի խոսքը ասես դրա մասին է, որ Թուրքիան պաշտոնական մակարդակով ընդվորում խաղի մեջ մտավ եւ դրանից հետո կարող է ինչ որ ավելի ծավալուն մի բան լինել, ռուսական կողմը անհապաղ սկսեց լրջագույն զորավարժություններ Ադրբեջանի սահմանին, փաստորեն հարավային եւ հարավարևմտյան ուղղությունն է վերցված իբրև զորավարժության թատերաբեմ, հա, իսկ դա թուրքական ուղղությունն է, ադրբեջանական։ Հստակ հարցը դրվեց, որ Թուրքիան այստեղ անելիք չունի և թող չփորձի քիթը խոթել այս գործերի մեջ։ Եթե ամեն ինչ սահմանափակվի այս փոքրիկ տեղային մարտերով, մենք երաշխավորված հաջողություն ունենանք, թե պետք է իհարկե չի կարելի թերագնահատել ճշնամուն, մենք միշտ պետք է պատրաստ լինենք, բայց հիմա տեխնիկական հագեցվածությունը նաև պետական սահմանի այնպիսին է, որ անգամ մեծ մասշտաբի հարվածը մեզ համար անսպասելի չի կարող լինել։ Մենք մեր ուժերով մեր հարցերը կարող ենք լուծել, իսկ եթե Թուրքիան ներգրավի և բանը հասնի ավելի մեծ կոնֆլիկտի, ավելի մեծածավալ, այստեղ արդեն ռուսական կողմը իր խոսքը արդեն իսկ ասել։ Իսկ այն հայտարարությունը, երբ որ հնչեց Ադրբեջանի ՊՆ խոսնակի մակարդակով, երբ որ պաշտոնապես հայտարարություն արվեց փաստորեն Մեծամորի ատոմակայանը ռմբակոծելու հետ կապված այդ սպառնալից տերրորիստական հայտարարություններից հետո, արդյոք միջազգային հանրությունը, միջազգային կառույցները չպետք է կոշտացնեն իրենց դիրքորոշումը, պարոն Ջամալյան։ Դե բնականաբար իհարկե ունի, հետո նախ եկեք հերթով մոտենանք, արդեն քայլ առ քայլ։ Սա հուսահատության ժեստ էր, ոչ ավելին։ Պրակտիկ առումով ես, ի դեպ, միշտ դեմ լինելով մեր հանրությանը հանիրավի հանգստացնելուն, հա, բայց տվյալ դեպքում ես մտավախություն չունեմ, որովհետև եթե այդ հարվածը լինի նախ մեր հակաօդային և հակաարտերային պաշտպանության համակարգը բավական լիականացված է ու լավն է, դրա հավանականությունը արդեն փոքր է, որ թիրախը կխոցվի,
իսկ եթե անգամ այդ հարվածը տեսականորեն ենթադրենք, որ հարվածը կհասցվի, ապա դրանից ոչ պակաս կտուժի Թուրքիան։ Թուրքիան արևմտյան Հայաստանի տարածքը եւ Հայաստանի Հանրապետության հարող տարածքը այնքան խիտ է բնակեցրել։ Նրանց համար այս տարածքը այնքան կենսական է։ Նրանք Նախիջևանը Ադրբեջանի հետ կապելու խնդիր ունեն։ Հիմա այդ ամբողջ տարածքները ռադիոակտիվ այդ բանով ապականելով, հա, փաստորեն անմարդաբնակ դարձնել, որևէ մեկի շահիդ չի բխում։ Սա աստված է, մի ուղղակի թուլության նշան է, հասկանում եք, այլ տարբերակ չկա։ Ուզում են ասել հեռահարխոցման սպառազինություն ունեն, մենք էլ ունենք, մենք հակահարթերային պաշտպանության համակարգ ունենք, հոբ եւ հակարտի։ Իսկ չունի Ադրբեջանը մտահոգություն իր ռազմավարական նշանակության օբյեկտները պահպանելու հետ կապված, եւ արդյոք նա չի գիտակցում նաեւ իր տարածքում հնարավոր վտանգների մասին, արդյոք գիտակցության մթագնում է, թե այդուհանդերձ դա ճգնաժամ է, փաստորեն ռազմաքաղաքական էլիտան կարող ենք ասել, որ ճգնաժամ է ապրում Ադրբեջանում, եւ այդ հերթական տերորիստական սպառնալի դրա արդյունքն է։ Տեսեք, օրինակ ես երբեք չեմ թերագնահատել Ալիևներին, ոչ հորը, ոչ որդուն, բայց օրինակ Ադրբեջանի պաշտպանության նախարարին չենք կարող չթերագնահատել իր խիստ համեստ ինտելեկտուալ հնարավորություններով հանդերձած, կարո՞ւմ եք, ես շատ ուրախ եմ, որ ինքն է պաշտպանության նախարար, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ հենց ինքը շարունակի մնալ պաշտպանության նախարար այնտեղ, որքան երկար ինքը մնա, այնքան ավելի հեշտությամբ մենք կհաղթենք մեր սահմաններին։ Այ Ալիևների պարագայում, անգամ Մամեդյարովի պարագայում, ով շատ հմուտ դիվանագետ էր, թերագնահատել նրանց չէ, բայց օրինակ այս ինչու ազատվեցին ամեն դեպքում Մամեդյարովից, պարոն Ջամալյան, այդ հայտարարության բթամտության աստիճանը հենց պայմանավորված էր նրանով, որ երևի կանչել, ասել են մի բան արա, այս Զաքիրը այսպես հոխորտանքի մեջ, դա ինտելեկտուալ ստանանկության դրսևորում էր, ոչ ավելի, բայց արդեն Ալիևներին թերագնահատել չի կարելի, շատ շատ վտանգավոր հակառակորդներ են, շատ վտանգավոր։ Պարոն Ջամալյան, այդուհանդերձ, քանի որ խոսեցինք նորից Էլմար Մամեդյարովի պաշտոնակության մասին, ինչու նա գնաց կոնկրետ ձեր կարծիքով, որն էր իրական պատճառը, գիտեք, ծախողումը դիվանագիտական կողմից։ Ես գիտեք, զարմանում եմ մի փոքր, որովհետև ես չի ասի, թե Մամեդյարովը այս վերջին երկու տարում ծախողվել է, ընդհակառակը Մամեդյարովին իհարկե ոչ միայն իրեն, միայն, բայց նաև իրեն իր վաստակն էլ այդտեղ կա, իրենք կարողացան այն փակուց, որի մեջ հայտնվել էին 16-ից հետո, 16-ի ապրիլյան գործողություններից հետո, չէ՞, Վեննայի, Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները երբ ձեռք էին բերվել, ըստ էության Ալիևը հայտնվել էր փակուղու մեջ, իրենք չեն կարողանում հաշվարկել Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության քայլերը, իրենք քայլեր էին անում, որոնք ավելի վատթարացնում էին իրենց վիճակը, իրենք ստիպված էին ընդունել Վեննայի, Սանկտ Պետերբուրգի համաձայնությունները, ինչը Արցախի պետական սահմանը լեգիտիմ դարձնելու առաջին քայլն էր, եւ հիմա այս վերջին երկու տարում իհարկե նաեւ մեր ռազմաքաղաքական ռազմամիկո մեր քաղաքական ղեկավարության Նիկոլ Փաշինյանի անփորձության, անպատրաստվածության պատճառով, դա մեղ մարդ է, դրանք իրենք բավական մեծ հաջողության ասան, եւ Մամեդյարովը այս առումով բավական մեծ վաստակ ունի, չէ՞, ինչու ամբողջ այդ կուժը կուլան ջարդվեց իր գլխին, բայց երևի ուղղակի միջ կլանային պայքարի խնդիրն էլ այստեղ կա Ադրբեջանի ներսում, եւ չգիտես ինչու իրենք որոշել են, որ այլ ավելի կոշտ ու հատու պետք է լինեն դիվանագիտական հարթակում, բայց հատու լինել դիվանագիտական հարթակում պետք է այնուամենայնիվ ինչ որ ռազմական հաջողության վրա հիմնվելուց հետո։ Պարոն Ջամալյան, ի դեպ, այնպես որ իրենը դեռ այս առումով կներեք, շատ մութ հարցեր կան ինձ համար, հա, Ադրբեջանում ինչ է կատարվում, վերջնական պատասխաններ այս առումով ես էլ չունեմ, շատ ինտենսիվ ուսումնասիրում եմ, շատ հարցեր կան, որոնց պատասխանը դեռ հլը ինձ համար հստակ չէ։ Ի դեպ, մարդու իրավունքների առաջին պաշտպան Դարիս Ալավերդյանը նախորդին իր տված հարցազրույցներից մեկում ասել էր, որ Թուրքիան փորձում է Ադրբեջանի միջոցով իրականացնել այն, ինչ իրականացվել է փաստորեն 1915 թվականին, փորձում է այդ խանական, այդ սուլթանական իր նկարտումներին փաստորեն Թուրք տալով, Աթաթուրքին էլ փաստորեն փորձում է անցնել Էրդողանը։ Ինչ պետք է անենք Ադրբեջան-Թուրքիա տանդեմի սպառնալիքները չեզոքացնելու, նվազեցնելու առումով։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ լուրջ հարց եք տալիս։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է մեր գիտակցության մեջ լինի հստակ։ Այո։ Թուրք-ադրբեջանական տանդեմից բխող թշնամանքը ու վտանգը հավերժական է,
անընդհատ է, մշտական է, երբեք չի նվազելու, առավելևս երբեք չի անհետանալու, սա ֆիքսեցինք, բավական է նայել քարտեզին, որպեսզի հասկանալ, որ դա այդպես է, էլի եմ կրկնում, միայն ու միայն Նախիջևանի անգլավային վիճակը վերացնելը, Թուրքիա, Ադրբեջան հաստատուն ցամաքային կապ հաստատելու հեռահար մտադրությունը, իսկ սա ինչ է նշանակում, Սյունիքի եւ Արցախի օկուպացիա, այլ կերպ այդ հարցը լուծել հնարավոր չէ, միայն սա աչքի առջև ունենալով մենք պետք է հասկանանք, որ այս հակամարտությունը անընդհատ է, ուրեմն մենք նախ պետք է ստաբ լինենք, հասկանանք, որ սա թշնամանքն ու հակամարտությունը անընդհատ է, երկրորդ, ամեն կերպ փորձենք դառնալ հնարավորինս ինքնաբավ, ոչ միայն ռազմական առումով, նաեւ կենսունակության առումով, լայն առումով ինքնաբավ երկիր։ Զարգացնենք հետևողականորեն մեր հարաբերությունները ստրատեգիական դաշնակից Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Այո։ Որովհետեւ այդ երկու գերտերությունների շահերը, ռազմավարական հեռահար շահերը համընկնում են եւ չկա որևէ նախադրյալ ենթադրելու, թե հեռանկարում կարող են այնպիսի պրոցեսներ դնել, որ հայ-ռուսական հարաբերություններում շահերը, հեռահար շահերը բան լինեն, հա, տարամիտվեն։ Ընթացիկ հարցեր, ընթացիկ խնդիրներ հայ-ռուսական օրակարգում միշտ կլինեն, բայց հեռահար ստրատեգիական շահերը համընկնում են միանշանակ։ Իրանի առումով էլ են նույնը, տեսեք, եթե մենք Նախիջևանի հետ այդ տարածական կապի հաստատումը իրականություն է դառնում, մի պահ պատկերացնենք, Սյունիք Արցախ օկուպացված աստված չան, հա։ Իրանի հյուսիսային սահմանը թուրքական աշխարհը վերցնում է վերահսկողության տակ։ Իսկ եթե հաշվի առնենք, որ Ադրբեջանը որպես թուրքական պետական միավոր ստեղծված էր այն հեռահար դիտարկման, որ Իրանի հյուսիսն էլ վաղթեոջ զավթվի ու միանա, անվանումը պետության ինչու՞ հենց Ադրբեջան, չէ՞։ Այո։ Որովհետև հավակնում էին իրանական հյուսիսին, եւ Իրանում դա հոյակապ գիտեն։ Բոլորը գիտակցում են։ Եվ իհարկե իրենց ծերընտու չէ, որ այստեղ Հայաստանը անկում ապրի, թեպետ իհարկե Իրանի հյուսիսում ասել, թե այնտեղ ադրբեջանցիներ են, սա մեթոդաբանական սխալ է, իրանական ծագմամբ ժողովուրդը ուղղակի ինտեգրված թուրքական, հա, լեզվամշակութային առումով որոշակի ինտեգրված է, բայց նրանք իրանական ժողովուրդ են, եւ այնտեղ այդ հինքն էլ չկա, որ այդ տարածաշրջանը միավորվի Ադրբեջանին, հա, իրանական ծագմամբ ժողովուրդ են ապրում Իրանի հյուսիսում, բայց թուրքերը միշտ փորձել են թրքացնել այդ ժողովրդին եւ հավակնում են այդ տարածքին, հետեւաբար Իրանի համար էլ է մեծ վտանգ պարունակում այդ Արաքսի հովտի կորուստը, հա, հայկական կողմի վերահսկողության կորուստը, մենք բնական դաշնակիցներ ունենք այս առումով, մենք բավական կենսունակ ենք հիմա, անգամ այս վերջի երկու տարվա կառավարման պրավալները հաշվի առնելով, այդ պաշտպանունակության առումով, բանակի առումով շատ մենք ընդգծված մարտունակ բանակ ենք, այո, եւ մենք հիմա ուղղակի պետք է խելամիտ գտնվենք եւ ստրատեգիական դաշնակցի հետ հարաբերությունները զարգացնելով հեռահար վտանգները, որոնք նույնական են Ռուսաստանի եւ մեզ համար, փորձենք կանխել։ Այսինքն սա մի ժամանակ է, այս հրադադարը մի ժամանակ է, որ պետք է վերանայենք, հա, կոնկրետ համախմբվենք, վերանայենք մեր ուժերը, մեր հնարավորությունները, մեր դաշնակից։ Գիտեք, Կարեն ջան, ես չեմ էլ կարծում, որ սա այսպես շատ լուրջ ու տևական հրադադար է, սա մի փոքրիկ անդոր է հաջորդ հարվածից առաջ, ելեն կրկնում, մենք ուղղակի պետք է պատրաստ լինենք լոկալ հարվածների սահմանի ցանկացած տեղամասից։ Իսկ ինչ վերաբերում է մեր հարաբերություններին ռուսական կողմի հետ, եթե մենք ուզում ենք, որ ամեն ինչ համանափակվի տեղային հարվածներով, ապա պետք է ամեն կերպ չեզոքացնենք Թուրքիայի ներգրավվածությունը պրոցեսներին, միայնակ այդ անել չենք կարող, եւ եթե այդ առումով մեր շահերը համընկնում են ստրատեգիական դաշնակցի հետ, ապա ձեռք դրված պետք է աշխատենք, որպեսզի Թուրքիային հետ պահենք Անդրկովկասում իր քիթը խոթելուց եւ Ադրբեջանին մարտի մեծ պատերազմի հարարելուց եւ խառնակցություններն այդ եւ խառնակցություններից Ադրբեջանի սեփական ռեսուրսը մեծամասշտաբ ռազմագործողություններ ծավալելու համար չկա, ով պետք է հարձակվի, քանի որ եթե իրենք ընդամենը մի հենակի հետ կամավորներ էին ընդամենը այս ժամանակ, բայց չէ, բայց ամենակարևորը, եթե մի հենակետ հետ բերելու համար իրենք այլ ռեսուրս չունեն, իրենք ամենաէլիտար ռեսուրսն են մղում առաջ ու ձախողում լոկալ պատերազմի դեպքում, ինչ պետք է անեն, եթե ավելի մեծ մասշտաբ, իսկ Ապրելյանին իրենք տարիներ շարունակ պատրաստել էին, իրենք որոշակի ռեսուրս ունեին, համոզված են, որ Թուրքիայից էլ կար օգնություն եւ հատուկ նշանակության ուժերի տեսքով, եւ նաեւ ուրեմն այդ վարձկան էլ սխալ է ասել շատերը, այսպես մոլերանդությամբ են ընդգրկում դրան մահմեդական ծայրահեղական խմբավորումները, որոնք Թուրքիան վերահսկում է ստեղծել ու վերահսկում է իբրև այլընտրանքային ուժ,
որտեղ ուզում է այդ ուժը կիրառում է, չէ՞, հիմա Սիրիայի հյուսիսում, Լիբիայում կարող են կիրառել նաև մեր դեմ։ 16-ին կիրառել են, էլի արդյունքի չեն ասել։ Այն առանց Թուրքիայի գործոն մասնակցության Ադրբեջանը ինքը մեծ պատերազմ։ Տեսեք, ռուս-թուրքական հարաբերությունների մասին մի փոքր խոսենք։ Ուրեմն Պուտինի իշխանության օրոք, այո, Թուրքիայի հետ հարաբերությունները շատ կոնկրետ դիվերսիֆիկացված են։ Տրամաբանությունը հետևյալն է. այնտեղ, որտեղ մեր տնտեսական շահերը համընկնում են, մենք համագործակցում ենք։ Այո։ Բայց այդ տնտեսական համագործակցությունը որևէ բան չի փոխում աշխարհակաղակական մրցակցության մեջ, որովհետև երկու երկրները մրցակիցներ են, աշխարհի տարբեր հատվածներում շահերը բախվում են, և Թուրքիայի բոլոր փորձերը տնտեսական համագործակցության ֆոնին նաև քաղաքական զիջումների մղել Ռուսաստանին ձախողվել են մշտապես։ Հիմա տեսեք, իրենք թուրքական հոսքը բացեցին, չէ՞, անցյալ տարի։ Զուգահեռաբար Սիրիայի հյուսիսում ռուսական ստորաբաժանումները թուրքականի հետ անմիջական մարտական բախման մտան, այսինքն այնտեղ կռվում են, որովհետև աշխարհակաղակական շահերը բախվում են, իսկ այստեղ համագործակցում, որտեղ տնտեսական շահերը համընկնում են։ Բարդ են ինչ պետական հարաբերությունները, բարդ են, էլի բազմաշերտ են, բազմավեկտոր են, մենք սա պետք է հաշվի առնենք։ Թուրքերը միշտ փորձել են տնտեսական համագործակցության կոնտեքստում քաղաքական հարցեր լուծել, բայց Պուտինը, լինելով շատ լուրջ աշխարհակաղակական զարգացումների տրամաբանությանը տիրապետող գործիչ, ի վերջո նա ծագումնաբանությամբ որտեղից է, չէ՞, պետաղմտանգության, առաջի վարչության, որում ոչ լեգալ հետախոսության ստրուկտուրաներից, իսկ այնտեղ պատրաստում էին շատ լրջորեն, պատահական մարդիկ չէին կարող հայտնվել, և նրան թուրքերը մոլորեցնել ու խաբել չեն կարողացել։ Երբեք թուրքերը զիջում չեն կարողացել կորզել Պուտինից քաղաքական զիջում տնտեսական հարթության մեջ։ Այնպես որ ռուսների համար շատ հստակ է, այստեղ շահերը համընկնում են տնտեսական հարթությունում, համագործակցում ենք, այստեղ ունենք հակասություններ Հայաստանում, Սիրիայում, այլուր, այդ առումով շահերը պաշտպանում են շատ հետևողականորեն, եթե անգամ ինչ-որ ընթացիկ կոմպրոմիսների են գնում, ապա միայն համարժեք։ Այսինքն ճիշտ ժամանակին ճիշտ տեղում է հայտնվում Ռուսաստանը։ Այո։ Կարող ենք այդպես ասել։ Այո, այնպես որ այդ առումով Թուրքիային այստեղ զսպելը ռուսների պակաս օգտակար ու կարևոր չէ, որքան մեզ։ Որքան որ մեզ է շահեկան, որպեսզի Թուրքիան որևէ կերպ ներգրաված չլինի այստեղ տարածաշրջանում, Անդրկովկասում, որ իր ազդեցությունը այստեղ հնարավորինս թույլ լինի, ճիշտ նույն չափ էլ Ռուսաստանն է շահագրգռված նույն բանում, որպեսզի Թուրքիան այստեղ անելիք չունենա մեր ռեգիոնում, և հենց այդ առումով կրկնում եմ, մեր շահերը համապատասխանում են, համահունչ են, և մենք պետք է այդ բնական շահերի համընկման հիմքի վրա մեր դաշնակցային հարաբերությունները զարգացնենք Ռուսաստանի հետ, և կանխենք իսկապես լուրջ հեռահար վտանգները մեր պետականության նոր։ Իդեպ, պարոն Ջամալյան, Փաշինյան Միշուստին հանդիպմանը արդարձ է եղել հայ-ադրբեջանական սահմանին տիրող լարվածությանը, սահմանային լարվածությանը, և այնտեղ վարչապետ Փաշինյանը նշել է, որ մեջբերեմ այդ իրադարձությունները տեղի են ունենում երրորդ կողմի հրահրման ֆոնին, և դեռ պետք է հասկանալ, ով ինչու և ինչու է հետաքրքրված։ Կոնկրետ ում է ակնարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, և այստեղ նկատենք, որ Արցախի նախկին արտգործնախարար Արման Մելիքյանը ևս ասել էր, որ կան մի քանի կողմեր, ովքեր այսպես միտված են տարածաշրջանում ապակայունություն ստեղծելու փաստորեն գործընթացի մեջ, միտված են այդ գործընթացին։ Ում էր ակնարկում Նիկոլ Փաշինյանը կոնկրետ։ Ըստիս նախ եւ առաջ Թուրքիային, որովհետեւ ուղղակի բացահայտ է ամեն ինչ։ Այդքան օպերատիվ և այդքան անթակույց օգնություն ցույց տալու այդ պատրաստականությունը, այո, զուգահեռաբար փոխ պաշտպանության փոխնախարարը նաև Ալիասիայի պետ այնտեղ էր, Թուրքիայում, արդեն այնտեղ պրոցեսներ էին ընթանում, և ակնհայտ է, զուգահեռաբար ես չեմ բացառում, որ ինչ գլոբալիստական կենտրոնների էլ ծերնտու լինի այս ապակայում։ Որոշակի մեսիջներ տեսնում եք այդ ուղղությամբ։ Միանշանակ, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ թուրքական շահը ռեգիոնում լիովին համահունչ է համաշխարհային գլոբալիստական կենտրոնների շահի հետ, այն է նախ Արցախի, նաև Սյունիքի օկուպացիայով այդ կապը ստեղծելու, Իրանը մեկուսացնել,
եւ Ռուսաստանին դուրս մղել տարածաշրջանից։ Այնպես որ այստեղ բացի Թուրքիայից եթե ինչ-որ ուժերի մասնակցության մասին կարող ենք խոսել, ապա միայն ու միայն գլոբալիստական կենտրոնների ներգրավվածության մասին եւ որոշակի ներფერանգներ եղել են ամեն դեպքում այդ հայտարարության մեջ տեսնում եք որոշակի ներფერանգներ Եվրանյուզով, եթե չեմ սխալվում, անմիջապես այս կիրակի օրը լյուն պրոթուրքական պրոադրբեջանական տեսանյութ գնաց, չէ՞։ Մեկնաբանությունների պրոադրբեջանական էր Եվրանյուզը ում տեսակ է արտահայտում նույն ինտեգրացիոն գլոբալիստական կենտրոնների այնպես որ մեդիա նախապատրաստության այդ կողմն էլ է հուշում որ բայց որ այդ կողմ գլոբալիստական ուժերին նաև կարող է ձեռնտու լինել հենց այս ապակայունացումը գլոբալ առումով Ռուսաստանի թուլացումը ռեգիոնում մեր թուլանալը ռեգիոնում հիմա տեսեք գլոբալիստները ինչ են առաջարկում էլ շատ հետաքրքիր մի բան է Կանա ջան, տեսեք, մենք մեզ անընդհատ փորձում են համոզել Սորոսական շրջանակներով, որ Ռուսաստանը եթերանակար չկա, որ Ռուսաստանը, չգիտես, օկուպանտ է, Ռուսաստանը մեր սուվերենությանը սպառնում է, բայց իրենք մեզ կտրելով Ռուսաստանից անգամ չեն էլ առաջարկում նույնը, այն ինչ մենք ստանում ենք Ռուսաստանից, նույն բան իրենք մեզ չեն առաջարկում։ Իրենք մեզ ասում են դուք կտրվեք Ռուսաստանից, բայց եկեք մտեք մեր ծրագրերի մեջ։ Որն է ծրագիրը։ Ու նաև մնացեք մենակ։ Ոչ մեն մնացեք մենակ։ Պետքա թուրքերի հետ քիրվայություն անեք, հարաբերությունները բարելավեք։ Դրա գինը պետքա լինի այն, որ դուք պետք է հրաժարվեք ցեղասպանության ճանաչման պրոցեսից, պահանջատիրությունից Արցախից, դառնաք ռեգիոնի մաս, սահմանափակ է տարածքով Սյունիքն էլ վաղտեւս։ Այսինքն կտրում ինչքան վիրավորական մի բան կա էլի այստեղ ինչտեղ են դնում մեր հանրությանը այսինքն մեզ ուզում են կտրել ստրատեգիական դաշնակից միտումնավոր վարկաբեկելով ռուսական այդ վարձու հակառուսականություն առաջ մղելով գոնե փոխարեն առաջարկեն նույն բանը իրենք ինչ մենք ստանում ենք Ռուսաստանից էլի ինչ որ տրամաբանություն կտեսնենք թեպետ ես դրան դեմ եմ իրենք եթե առաջարկեն չի կարելի հավատալ Երբեք չենք կարող ստանալ այն, ինչ ստանում ենք Ռուսաստանից, որևէ այլ երկրից։ Բայց եթե գոնե առաջարկեն, ես կմտածեմ, որ մեզ գոնե հարգում են, հասկանում եք մեր հանրությանը։ Իրենք չեն էլ առաջարկում դա։ Իրենք ասում են, դուք պետք է կտրվեք, ձեր պատմական կարծրատիպերից պետք է հրաժարվեք, դառնաք բարեկամական այդ հարաբերությունների կրողը, դրա համար պետք է ռիչումների գնաք եւ այդ ժամանակ մի քիչ ավելի կուշտ կապրեք։ Ես դե հարց եք ապրենք թե չէ որովհետև առաջարկ որովհետև Թուրքիա գլոբալիստական խաղի մեջ միշտ ինքնուրույն խաղն է խաղալու իր միշտ ինքնուրույն գիծն է տանելու այսինքն եթե համընկնում են գլոբալիստները եւ Թուրքիայի շահերը այս համընկման մեջ Թուրքիան երբեք չի լինելու հլուհը նազան կամակատար նա իր ինքնուրույն խաղն է տանելու իսկ ինքնուրույն խաղը լինելու այն որ ինքը ուղղակի կթրկածնի երկիրը եթե մենք այդ ծրագրի մեջ ինտեգրվենք մի որոշ ժամանակ հետո մենք ուղղակի ոչ պետականություն կունենանք, ոչ մի բան, ցեղասպանություն էլ չեն անի, ուղղակի կթրկածնեն, կգան կլցվեն, ինչ է կատարվում հիմա Վրաստանում։ Թուրքական կապիտալը, թուրքական ներկայությունը այնքան ծանրակշիռ է այնտեղ, որ Վրաստանի սուվերենության մասին մի քիչ վերապահումներով ստիպած պետք է խոսենք, իրենք ասած ծանր։ Եվ պարոն Ջամալյան կանրադառնակ Ռոսիա ԹԴ-ի գլխավոր խմբագրի Մարգարիտա Սիմոնյանի հայտարարությանը որը որ համացանցում այսպես լուրջ քննարկումների կիզակետում է հայտնվել իհարկե այդ PC ձևակերպումներ իրեն չպետք է թույլ տար մեր հայրենակիցը սա միանշանակ անկախ նրանից թե մենք ինչ վերաբերվում ունենք մեր իշխանությունների հանդեպ այնուամենայնիվ նման տոնայնությամբ հայտարարությունները մեր բոլորիս են խոցում սա պետք է մեր ռուսական հանրության այն հատվածը, որ պետականամետ է, մեր դաշնակիցները լայն առումով սա պետք է հաշվի առնեն։ Ինչպիսին էլ որ լինի մեր վերաբերմունքը գործող իշխանության հանդեպ, նմանաբովանդակ հայտարարությունները խոցում են բոլորին Հայաստանում։ Անգամ երբ մենք գիտենք, որ այդ հայտարարության տակ կա ճշմարտության տոկոս, ճշմարտության հենք, միևնույն է, նման ոչով հայտարարությամբ հանդես գալ չէր կարելի։ Սա մեկ։ Հիմա ավելի բովանդակային առումով։ Նախ եկեք ֆիքսենք մի բան։ Եթե Ռուսաստանը մեզ ինչ-ինչ հարցերում օգնում է, այո, թուրքական ագրեսիային դիմակայելուն կամ ադրբեջանական ագրեսիային զսպելուն ախորժակները, նա հավասար չափով օգնում է ինքն իրեն։
Ռուսաստանը։ Այո, օգնելով մեզ նա օգնում է ինքն իրեն։ Այնպես որ նշանակության մեջ հայ-ռուսական դաշինքի մենք լիարժեք հավասար կողմեր ենք։ Մենք ռեսուրսների առումով հավասար չենք, բայց դաշինքի նշանակության մեջ մենք հավասար ենք։ Այնպես որ եթե ռուսական կողմը դիմում է գործունքայլերի զսպելու համար Թուրքիայի ագրեսիան, իսկ ռուսական կողմը դիմեց այդ քայլերի, սա պետք է հատուկ ընդգծել եւ զորավարժություններ սկսելով եւ դիվանագիտական հարտակներով, բայց նա դա արեց ոչ թե ուղղակի հենց այնպես գեղեցիկ ժեստ հայերին, այլ որովհետեւ մեր շահերը համընկնում են եւ այդ քայլով նա իր անվտանգության խնդիրները լուծեց, նաեւ ոչ միայն մեր, այլեւ իր, այնպես որ այս հարցում, եթե մենք դիմենք անգամ օգնության Ռուսաստանին, ապա այդ օգնությունը, որ մենք կստանանք, ես վստահ եմ, եթե դիմենք, մենք կստանանք, այդ օգնությունը չի լինելու զուտ նվեր հայ ժողովրդին, դա լինելու է փոխադարձ շահավետ քայլ Ռուսաստանի կողմից, որից եւ ռուսներն են օգտվելու եւ մենք։ Դա կապված այն բանի հետ, թե մենք ինչպես ենք, ինչ բարոյական իրավունք ունենք դիմելու օգնության, հա, երբ առանձնանալ ենք Ռուսաստանին։ Մենք ուրեմն հավասարության սկզբունքը նշանակության մեջ դաշինքի հատուկ ընդգծենք։ Հիմա այն ադեկվատ հենքի մասին, որը ուներ այդ հայտարարությունը իր հիմքում, որ ձևակերպումների մեջ սխալ էր հայտարարությունը, բայց հիմքում կար ադեկվատության շատ լուրջ հանգամանք։ Հայ-ռուսական հարաբերությունները արհեստականորեն փչացվել են, արհեստականորեն խնդիրներ են ու կնճիռներ են առաջացրել գործող իշխանությունները հայ-ռուսական հարաբերություններում։ Հայաստանի իշխանությունը, ցավով եմ ասում, այս տարիներին իրացրել է սորոսական հակառուսական օրակարգը։ Մի այնպիսի գործոն, ինչպիսին սորոսական գործոնն է, որի գերխնդիրը Ռուսաստանը մասնատելն է, թույլատնելն է, ապա այդ ուժերը այսօր այստեղ իշխանության տարբեր էշելոններում կան, եւ իրենք փաստորեն խաղի կանոններ են պարտադրում գործող իշխանությանը, եւ ինչ-ինչ ընդգծված հակառուսական քայլերի են ակնհայտ լինում։ Միայն եթե վերցնենք ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնից վաստակաշատ մարդուն, գեներալ Գնդապետ Խաչատուրովին հետ կանչելը, ջուր գործով այստեղ վարկաբեկելու փորձը, միայն սա հերիք է, որպեսզի կնճիռներ լինեին, այլ չեմ ասում, որ ընթացքում անընդհատ ինչ որ փոքրիկ ինչ որ կծահարումներ, հա, ռուսական ուղությամբ, այս սորոսական ուժերի կողմից այստեղի, այսինքն տեսեք ինչ է ստացվում։ Ես վստահաբար եմ սա ասում։ Բայց նույն իշխանականները տարբեր առիթներ բաց չեն թողնում հայտարարելու, բարձրաձայնելու այն մասին, որ հայ-ռուսական հարաբերությունները փայլուն են, բավականին սահուն հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ, դրան ինչպես կարծականքեք։ Դե այն, որ դուք դա ասում եք ժպտալով, արդեն ամեն ինչ ասում է, չէ՞։ Դա բացի ժպիտից ուրիշ բան չի առաջացնում։ Իրենց այդ, հասկանում եք, այդ այն, ինչ իրենք անում են, դա շատ հեռու է դիվանագիտությունից։ Հիմա, հա, մի կողմից ասել ինչ-որ բաներ ու թարս կնոպկա սեղմել, ասենք, Եվրախորհրդում հետո ասել, այ մի ամի տեղը։ Ռուսական կողմը, երբ համոզվում է, որ մենք մեր շահերը առաջ մղելով ինչ-ինչ խնդիրների մեջ ենք հայտնվում իրենց հետ, ասենք, անգամ երբ բանը հասնում է լարվածությունների փոխադարձ հարաբերություններում, ընթացիկ հարցերի վերաբերյալ, բայց այդ լարվածության հիմքում Հայաստանի ազգային շահը առաջ մղելն է լինում, իրենք ընդունում են այդ հանգամանքը, ընդունում են դիմացին իբրև կողմ, հարգում են եւ պատրաստ են զիջումների գնալ։ Նախորդ իշխանության օրոք բազմաթիվ նման օրինակներ կան։ Երբ իրենք համոզվում են, որ դու քո երկրում ուրիշի խաղն ես խաղում, երբ դու թույլ ես տալիս, որ հակառուսական սորոսական ուժերը քո երկրում օրակարգ պարտադրեն ու քո երկիրը վերածում ես հակառուսական պլացդարմին, նրանք քեզ հետ չեն խոսելու, որովհետև իրենք քեզ արդեն իրենց լեզվով ասած ռոկապաժատնիկ, հա, ռոկապաժատնի մարդ չեն համարում, չեն հարգում քեզ որպես կողմ, որովհետև դու ինքդ քեզ դրել ես խամաճիկի կարգավիճակում։ Հասկանում եք, մի բան է վիճել լուրջ հարցերի վերաբերյալ ռուսական կողմի հետ քո շահերի համար, իրենք քեզ կհարգեն եւ կգնան ընդառաջ, այն բանը սպասարկել օտարի շահը։ Հիմա եթե մենք մեր շահը հասկանանք այսքանից հետո ու մեր շահը սպասարկենք, սորոսական, հակառուսական այդ վարձու, հարոշչական այդ վտանգավոր միտումների վերջը տանք, այդ ուժերին իշխանության համակարգից հեռացնի, եթե Փաշինյանը, ես վստահ եմ, որ հայ-ռուսական հարաբերությունները իսկապես անանդ կդառնան շատ շուտով։
Էլի եմ կրկնում, հայ-ռուսական հարաբերություններում արհեստական խնդիրներ ստեղծվել են այն բանից հետո, երբ սորոսական ուժերը պարտադրել են օրակարգ։ Եվ ուրեմն հայտնի հայտարարությունը Մարգարիտա Սիմոնյանի իր մեջ այդ adekvat հենքը ունի, թեպետ իր ձևակերպումների մեջ անընդունելի էր։ Ամեն դեպքում լավատես եք, որ հայ-ռուսական հարաբերությունները գնալու են առավել այսպես լավացման, հա, որքան որ հասկացա։ Ցանկացած adekvat մարդ Հայաստանում գտնում է, վստահ է, տեսնում է, որ եթե Ռուսաստանը այստեղից հեռանա, ավտոմատ միանգամից մեծանում է Թուրքիայի ազդեցությունը։ Իսկ սա նշանակում է մեր վերջի սկիզբը, որովհետև այդ վերջը կարող է անմիջապես վրա չհասնել, բայց մեր ռեսուրսների առումով մենք բավարար չափով ինքնաբավ չենք, որպեսզի թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ դիմակայենք ինքնուրույն։ Եթե անգամ ինքնաբավել լինենք, Կարինե ջան, մեկ է մենք պետք է չհրաժարվենք բնական դաշնակից, որի հավելյալ օգնությունը սպառնալիքները դիմակայելու միշտ պետք է լինել։ Ու նաև համաձայնում եք, որ հաղթելու է միասնականությունը հայի։ Ես վստահ եմ, որ նախ Ռուսաստանի այսօրվա ղեկավարության մոտեցումը շատ ճիշտ է, իրենք երբեք չեն դիմում հակահայկական քայլերի, այս փոքրիկ պստիկ սորոսական պրովոկացիաներին չեն պատասխանում լուրջ հակահայկական ձեռնարկներով։ Ենք շատ լավ հասկանում են, որ հանրությունը չի կարելի հայ հանրությունը կորցնել։ Բնական Փաշինյանը Հայաստանի հետ իրենք համարում են հեռանկարային, իսկ Փաշինյանի իշխանությունը խիստ ժամանակավոր։ Դրա համար իրենք անմիջապես զորավարժությունների գնացին, չգիտեմ Փաշինյանը իր կանալներով խոսել է թե չէ, հա, միջուստին հետ ինչ են պայմանավորվել, բայց ամեն պարագայում ռուսական կողմը իր քայլը կատարեց Թուրքիայի զսպող։ Իրենք շատ լավ հասկանում են, որ իշխանության հետ հարաբերությունները փչացնելով չի կարելի փչացնել միաժամանակ հարաբերությունները ժողովրդի հետ, երկրի հետ։ Եվ իրենք այնպիսի քայլերի չեն գնում, որ սպառնա պետականությանը մեր երկրի և հակառուսական իսկապես տրամադրությունների ալիք կտա։ Եվ այս մոտեցումը հաշվի առնելով ես էլ գտնում եմ, որ Հայաստանում էլ կան շատ սթափ ուժեր, որոնք իրենց սկզբունքային կեցվածքով ստիպում են գործող իշխանությանը շատ այսպես չտրվել սորոսական հոսանքին, և եթե խոհեմ գտնվի գործող իշխանությունը, ինքն իր սեփական Փաշինյանը, իր սեփական կախվածությունը կվերացնի սորոսական ուժերից և շանս ունի հիմա դառնալու, եթե այդ ուժերին հեռացնի, ամենայն դեպս ավելի ինքնուրույն։ Երբեք ուժ չէ վերանալ։ Երբեք ուժ չէ վերանալ սեփական թիմը, և երբեք ուժ չէ ավելի բարելավել հարաբերությունները ռուսների հետ։ Հայաստանը կենտրոնության դիրքերից, ես չեմ ասում, որ մենք լուր պետք է ամեն հարցում այսպես ընդառաջ գնանք ռուսական կողմին, ոչ, մենք մեր հայաստանակենտրոնության դիրքերից պետք է adekvat, նորմալ, դինամիկ զարգացող եւ ուժեղի դիրքերից կարողանանք հանդես գալ։ Այուն հարաբերություններ, դաշնակցային հարաբերություններ ապահովենք Ռուսաստանի հետ։ Շնորհակալ եմ բավականին հետաքրքիր և ուշագրավ պատասխանների համար։ Հիշեցնեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր Ազատ խոսքի տաղավարում ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանն էր, կհանդիպենք, մնացեք խաղաղությամբ։